Մի օր մի սխալ էի արել, չեմ հիշում նորից, ինչ լավա որ չեմ հիշում շատ բաներ, մի սխալ էի արել, մեկի հետ վատ էի խոսացել, պատուհանից կանգնած, իրականում պատուհանից նայում եմ մեր բակին, ուսես մտքերով, էլի, այն որ ես հովնանի պես մեռնելս ապրելուցս լավ, ես որ մեղք եմ գործում, իրականում ոնց որ մեռած լինեմ, ու երբեմն լինում ա, որ գործում եմ, ապաշխարում եմ, գիտես, սենց պատուհանից նայում եմ, մնենց վատ իրավիճակի մեջ եմ, մնենց ծանր իրավիճակի մեջ եմ, ու ես բռնացնում եմ, իսկ խեմ սենց ծանր իրավիճակի մեջ, որովհետև ներողություն չեմ ուզում խնդրեմ, ու եսպես պատուհանից նայում եմ, սատանան ինձ միտք ա բերում, ասում ա, արի ինձ, արի հետ աշխար, ոչ ներողություն խնդրելա պետք, ոչ ներելա պետք, ազատ հանգիստ քո համար ապրի, ու ես հայտնաբերեցի սելնես, որ իրականում, երբ որ մենք մեղք ենք գործում, ավելի հեշտ աշխար գնալը, քան ներողություն խնդրելը, հիմա ձեզ բան եմ սովորացնում, չշտապեք ինչ-որ եզրակացություններ անելու, երբ որ մենք մեղք ենք գործում, նկատել եք, որ ավելի իրականում հեշտ է, որ աշխար գնաս, թողես այդ հոգևոր կյանքը, որտեվ հոգևոր կյանքը քեզանից պահանջում է ներողություն խնդրել, ներել եւ այլն, ավելի ծանր, ավելի դժվար է, բայց աշխար գնալը շատ հեշտ է, այդ պահին թողնեիր ամենին, բայց աշխար գնալը հեշտ է, հետո է դժվարանում, իսկ ապաշխարելը, ներողություն խնդրելը դժվար է, հետո ա փառահեղ կյանքը սկսում սերներս, հալելույա, փառք Հիսուսին, հալելույա, շնորհակալ ենք քեզ Տեր, շնորհակալ ենք քեզ Տեր, գիտես պատվով պետք անցնենք այդ դժվարություններ, այդ ներելու փուլը, պատվով պետք անցնենք մեր առաջ ծանրացած կամ մեր առաջ կանգնած այդ դժվարությունները, որտեղ պետք է ներողություն խնդրես, որտեղ պետք է ներես, դու գիտեք իմ գլխին ինչեր են արել, դու գիտեք իմ գլխին ինչ օիներ են բերել, ես այստեղ եմ սելիս, անկեղծ եմ ձեզի ասում, Աստծո առաջ եմ խոս, ես այստեղ եմ երկու պատճառով, որ Աստված ինձ ներել է, սա առաջի պատճառն է, և երկրորդը, որ ես ներողամիտ եմ եղել մարդկանց հանդեպ, ես կարայի Աստծուց ներում ստանայի, բայց եթե ես ներող չլինեի սիրելիներս, դժվար ես այստեղ ինչ-որ բան սովորացնեի, դժվար ես ինչ-որ քարոզ կարողանայի անեի, դու հասկանում ես ինչի մասին եմ խոսում, չներող մարդը հոգևոր աշխարում նկատել եք տեղ չունի, անգամ ավելին ասեմ, չներող մարդը երկնքում էլ տեղ չունի, որտեղ ասեց, ներեք ինչպես ձեր հայրն ա ներում, ներեք որ ձեր հայրն էլ ձեզների, իսկ եթե մեր հայր ինչ-որ մեկին չների, դժվար թե նա երկնքում հայտնվի, ու մեզ ներելու պատճառներից մեկը, սիրելիներս, դա նա է, որ մենք էլ ենք ներում մարդկանց, մեզ ողորմելու պատճառներից մեկը նա է, որ մենք էլ ենք ողորմած մարդկանց, եղեք ողորմած, անկախ նրանից ինչքան ճիշտ ես, ինչքան լավն ես, ես ուզում եմ վարակեմ ես սիրող, ողորմող, ներող, ես մթնոլորտը, ես վիճակ, ես հոգևոր արժեքները ամեն մեկից եկեղեցու ես անդամների կյանքում, որ ողորմած լինենք, մեկ-մեկ նենց չոր ենք պատասխանում սենց, բան են հարցնում մարդիկ, նենց չոր ենք պատասխանում, ախր հետենց աշխարում ենք եղել մենք, հոգևոր աշխարում վերացրեք, խնդրում եմ, հարցնում ա մեկը մեկին, հարցնում ա, ասում ա, եղբայր, շուտ ես եկել եկեղեցի, չես տենում, որ շուտ եմ եկել, ինչի ես տենց անում, աշխարում էինք տենց անում, յանիմ ուզում էինք վիրավոր էինք, կոպտ էինք, յանիմ մենք բարձրինք, դու ցածր ես, ախպերը ժամը քանիսնա, հետը ձեռը ժամ կա, չես կարա տենաս, ունես կոպիտ ենք մեկ-մեկից, ճիշտ ա, ես սենց փոքր օրինակներ եմ բերում սիրելիներս, ողորմած եղեք, Տերը եթե ողորմած չլիներ, Պետրոսին չէր վերադարձնի ծառայությունը, հայտնության երեքում էլ ասում ա, լսի, քո գործերը մաքուր չգտնվեցին իմ առաջ, բայց ասում ա, լսի, հետ դարձի, եղբայրներդ մեռնելու մոտ է, նորից գործի ա դնում, նորից ծառայության, մաքուր չգտնվեցին իմ առաջ, բայց հետ վերադարձի, եղբայրներիդ էլ բարձրացրու, մարդիկ, որոնք մեռնելու մոտ են, նրանց սկսի օգնել ծառայել, կուզենամ այդ բառերը մի հատ իրար հետ կարդանք, այնտեղ նենց լավ ասում, հայտնություն 3, արթուն եղիր,
3-2-ը, արդուն եղի, չէ, վերևից, գիտեմ քո գործերը, որ անուն ունես, թե կենթանի ես, բայց մեռած ես, արդուն եղիր, եւ հաստատիր մնացածներին, որ մեռնելու մոտ են, որովհետեւ քո գործերը կատարյալ չգտա Աստծո առաջին, լսի, Աստծո առաջին գործերը կատարյալ չգտնվեց, բայց էլի շանս է տալի, էլի հնարավորություն է տալի, ասում արդուն եղիր, եւ գնա հաստատիր այն մարդկանց, որոնք մեռնելու մոտ են. Այսինքն ողորմած Աստված ունենք, ներող ու սիրող. Մի մտածի, որ ներես կհելեն, կնստեն քո գլխին, ոնց որ շատերն են ասում. Տղաներիցս մեկին ասացի, ների, ինչ որ բան էր եղել, ասացի, ների տղաս. Գիտես ինչ ասեց, ասեց, դու ներողություն խնդրի կներեմ. Ո՞վ է հեճը տենց ասել, եղել ա մարդ, որը տենց ասի, եղել են, գիտես ինչ ասեցի, ասեցի, մինչև չներես, նրանք ներողություն չեն գա խնդրեն, բայց երբ որ ներես, Աստված իրանց սիրտը շարժելու է, իրանք զղջալու են իրանց արածի համար, եւ գան քեզանից ներողություն խնդրեն, եկեք ոտքի կանգնենք, փառք ես Հիսուս, շնորհակալ ենք քեզ Տեր, հալելույա քեզ Հիսուս, ներող գթած ու ողորմած Աստված, շնորհակալ ենք Տեր, ամեն, փառք Աստուն, դու օրհնվեցիր, դու կանես այդպես, կլինես ներող, կլինես ողորմած, կլինես սիրով լցված, էսա տարբերում մեզի աշխարից, սիրելներս, թող նորից եմ կրկնում, շատ բան իմանալը, հոգևոր շատ բան իմանալը, մեզ չդարձնի դատող, խնդրում եմ ձեզ, հոգևոր շատ բան իմանալը, մեզ չդարձնի ստորակետներ, կետեր, որտեղ Հիսուս հենց դրանից հոգնեց, որ փարիսեցիները վերցրել էին այդ իմացածը, այդ գրածը, եւ ակել էին, շաբաթ օրը խես բժշկում, կիրակի օրը խես բժշկում, ասես դուք չեք հասկանում ինչ եմ ուզում, դուք չեք հասկանում ինչ եմ ուզում, ողորմություն եմ ուզում եւ ոչ թե զո, ամեն, փառք Հիսուսին, հալելույա, փառք Աստուն, Աստված օրհնի ձեզ. Հիմա, ովքեր են առաջի անգամ եկել, մենք ուզում ենք իրանց համար աղոթք անենք, ովքեր առաջի անգամ են եկել եւ տիրոջը չեն ընդունել իրանց կյանքերի մեջ, փրկիչ, խնդրում եմ արեք առաջ, կան մարդիկ, հա, ոնց որ սկզբից ծառայության ես տեսա ձերքեր, ովքեր որ առաջի անգամ են եկել, եկեք ձեզ համար աղոթք անենք եւ ձեզ մի հրաշալի նվեր ունենք, որ կբաժանենք, հալելույա, եկեք մի երկար չվերցնենք, մինչև գան։ Քեզ երգում եմ, անվերջ է սերը քո, հոգիս երգում է քեզ, անվերջ է սերը քո, քեզ երգում է, անվերջ է սերը քո, հոգիս երգում է քեզ, Հարկ Հիսուս